Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Հա, եւ այս փուլերը շատ վտանգավոր են, այսինքն այդ ներքևի կետերը շատ վտանգավոր են, որովհետեւ կարան իհայտ գան արտաքին ուժեր, որոնք փորձեն Հայաստանում այլ ուղղությամբ տանել խաղը, հա։ Դրա համար այն խորհուրդը, որը որ Ղարաբաղ կոմիտեն չընդունեց, այսինքն ինստիտուցիոնալիզացնել շարժումը, քանի կա վերել, քանի կա բարձր տրամադրություն, քանի շարժման ղեկավարը ավտարիտետը շատ բարձր է, այդ ժամանակն է ինստիտուցիոնալիզացնելու, որպեսզի երբ որ այդ ցիկլը իջնելու է ներքև, ինքը իջնի եւ հենվի արդեն հասարակական ռեալ շարժումների վրա, որոնք որ իրենց հերթին ոչ միայն տեղ են, որտեղ մարդիկ դիսկուսիա են վարում եւ խնդիրներ են քննարկում, այլ նաեւ տեղ են, որտեղից դուս են գալի կադրերը, որովհետեւ եթե դու չունես տնտեսագետների բանավեճի ակումբ, կոպիտ ասեմ, հա, կամ ասոցիացիա կամ չգիտեմ ինչ, եւ այդ բանավեճը ռեալ տեղի չունենում, դու չես կարող հասկանաս իրականում որ տնտեսագետնա այս պատմական փուլում ճիշտ, հա, որովհետեւ տնտեսագիտությունը այնպիսի բան է, որ կապված է համաշխարհային մոդելների հետ էականորեն, եւ կարող է մի տնտեսագետ այս փուլում, ասենք, իր առաջարկները ճիշտ լինեն, եւ 3 ամիս հետո բացարձակապես սխալ լինեն։ Հա, դրա համար դու պետքա տեղ ունենաս, որտեղ այդ էփում է, նույնը իրավաբանների մեջ, նույնը միջազգային իրավաբանների մեջ, նույնը դիվանագետների մեջ, նույնը ռազմական գործիչները, նույնը ինժիներները տարբեր ոլորտների, հա, ջրային տնտեսություն, ռոռոքում, չգիտեմ, արտոնաբերություն եւ այլ եւ այլ։ Այսինքն այսօրվա, ասիկա, մեր խոսակցությունը եւ մեր մեսիջը իշխանության, որ իհարկե բնական է, որ Նիկոլ Փաշինյանը, ասենք 88-59 թվականի եղել է 14 տարեկան ենթադրենք, եւ բնական է այդ ցիկլերը չի դիտարկել։ Չէր կարա դիտարկել, էլի։ Հա, անգամ այդ ես 3 ցիկլ նկարագրեցի, անգամ այդ 3 ցիկլի ամենավերջինի ժամանակ ինքը 17 տարեկան էր, էլի չէր կարա դիտարկել։ Եվ այսինքն մեր մեսիջը եւ մեր խոսքը նրանում է, որ անպայման դա հաշվի առնվի, որ կան այդպիսի ցիկլեր, եւ դրանք բնական ցիկլեր են։ Նոր մտածեցի, որ մեր ռադիոլսողների շատերին կարող է թվալ, որ մենք ինչ-որ շատ դավադրագիտական ու էզոտերիկ բաների մասին ենք խոսում, ամենևին, այսինքն արգելի ռադիոլսողներ, եթե դուք նույնիսկ գովազդային արշավը ունի մեդիապլան, ու դուք գիտեք, որ օրը քանի տեղադրում եք անում, որտեղ եք տեղադրում, ինչ ազդակներ եք տալու ձեր պոտենցիալ գնորդին, ապա այստեղ նույնն է, խոսքը հասարակական ընկալումների մասին է, այո, իրենք ունեն ցիկլեր, այո, իրենք ունեն որոշակի ջերմաստիճան, եւ սա էզոտերիկա չի, սա մագիա չի ամենևին, սա շատ քիրառական ցանկացած գրագետ մարդ գիտի, որ պետքա ուշադիր լինել այդ ցիկլերին զանգվածների տեղաշարժի ժամանակ, այսինքն երբ որ զանգվածների տեղաշարժ կա, զանգվածը ոգևորված է, ապա դա մոտարապես 6-7 ամիս հետո մարում է։ Կառույցների ստեղծումը, որը որ իրա վրա ընդունում է այդ գահավիժման հարվածը, էլի, որը որ այսքան դա այն դեմֆերն է, որը հասարակությունը պահում է կայուն անգամ ցածր բանը, պասիոնարության, որը չի թույլ տալիս, որպեսի պասիոնարության ցածր աստիճանը վերածվի ապաթիայի, որը օգտագործի պետության դեմ։ Հա, ու այդ բանն է, էլի, դեմֆերն է ստեղծվում, այս 3 քայլն է, ես կարծում եմ, որ Փաշինյանը պետք է մինչև դեկտեմբեր անի, հա, մինչև դեկտեմբեր պետք է անի, որպեսզի հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։